2016 թվականի պետական բյուջեին տարբեր գնահատականներ տրվեցին վերջին օրերի քննարկումների ժամանակ. համեստ, իրատեսական, անգամ պահպանողական։ Խորհրդարանի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանին հատկապես դուր չի գալիս պահպանողական գնահատականը։ Մենք հարևան պետություններից լավ վիճակում ենք գտնվում, որովհետև մենք պահպանողական մոտեցում ենք դրսևորել եւ պահպանել ենք մեր ծախսերը։ Այսինքն մենք մեր ծախսերը չենք կրճատել, ծախսերը չկրճատելը ես կարծում եմ դա հպարտանալու որևէ բան չի հանդիսանում Իրանից։ Այս կառավարությունը մենք զգուշացել ենք տնտեսությունը աճելու համար, պետք է այլ քաղաքականություն։ Նախորդ կառավարությունը չէր հասկանում, նախորդ կառավարությունը քաղաքականություն չուներ, ասում էր մակրոտնտեսական ստաբիլիզացիա։ Մակրոտնտեսական ստաբիլիզացիա խոսքը վերաբերում է միջավայրին, ասենք բաղնիկի ջերմաստիճանը պետք է լինի 30 աստիճան, բայց բաղնիկում լողանալու համար նաև տաք ջուր է պետք, հասկանում եք։ Խնդիրը տաք ջուրն է ու լողանալն է, իսկ ջերմաստիճանը այդ պայմանն է։ Ահա դուք մնում եք նույն մեթոդաբանության մեջ, դուք չեք լսում։ 2016 թվականի պետական բյուջեն պատգամավոր Արծիվ Մինասյանի խոսքով ընդամենը երկրում ստեղծված սոցիալ-տնտեսական խայտառակ վիճակի արտացոլումն է։ Ստվերային տնտեսությունը եւ կոռուպցիան շարունակում են խժռել մեր երկրի տնտեսական հիմնական պոտենցիալը։ Առաջին հիմնական ելքը դա մեկ լեզվով, մեկ սկզբունքով խոսալու մեջ է, քննարկում կազմակերպելու մեջ է, ինչը ցավոք չի ստացվում։ Կառավարության անդամները գովաբանում են ձեռնարկված գործողությունները, բայց երբ գալիս է արդյունքի պահը, տեսնում ենք, որ դրական բաներ չունենք, նկատեց պատգամավորը, հավելելով, որ խոսվում է ներդրումների հայեցակարգի մասին, բայց չի խոսվում այն մասին, որ այդ փաստաթղթից կյանք դառնալու համար ինչպիսի խոչընդոտներ կան։ Մինչդեռ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարտյանի պնդմամբ շարունակելու են աջակցել փոքր և միջին ձեռնարկություններին, ծրագրի իրականացման համար պետական բյուջեի նախագծով նախատեսվում է շուրջ 152 միլիոն դրամ։ Հենց վերականգնողականից անցում է կատարված ավելի ընդլայնական քաղաքականության, որը վերաբերվում է նպատակային և կլաստերների ձևավորմանը և արդյունաբերական գոտիների ձևավորմանը։ Արտադատության նախարար Արփին Հովանեսյանը խոսեց քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալների պահման պայմանների մասին, ասաց անմխիթար է։ Պարմավիր քրեակատարողական հիմնարկը, թեև այո, ես պիտի ասեմ, որ խիստ պայմաններ է նախատեսում դատապարտյալներին պահելու համար, բայց այն հիմնականում համապատասխանում է եվրոպական չափանիշներին և մեզ հնարավորություն կտա լուծել այս ոլորտում առկա խնդիրները, գերբեռնվածության խնդիրը հատկապես։ Ի դեպ, խորհրդարանի նիստի մեկնարկին պատգամավորները հավանության են արժանացրել պատգամավոր Թեման Պողոսյանի օրենսդրական առաջարկը, որով կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ պետք է սահմանափակվի գրավոր հարցերի քանակը։ Նկատենք, վերջին շրջանում գրավոր հարցերի պատճառով շատ հաճախ պատգամավորների բանավոր հարցերին հերթ չեր հասնում, ինչը ընդհանուր դժգոհություններ է առաջացրել։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։